Բօրի լույս սիրելիներ, թող դերոցեն ու խաղաղություն ամենքիդ պահապան լինի։ Այսօր մեծ պահքի 31-րդ օրն է, որտեղ Աստված ուզում է, որ մենք խոսենք այն գեղեցկության, այն սիրո, այն ճշմարտության մասին, որ Աստված ինքն է տվել մեզ։ Շատ հաճախ մենք քրիստոնյաներս լռում ենք կարծես ոչինչ չենք տեսել, չենք լսել, չգիտենք, հաղորդակից չենք եւ հուսափում ենք հատկապես խոսել այն մարդկանց հետ, ովքեր դեմ են ոստուն, ովքեր չեն հավատում եւ հուսափում ենք այդտեսի մարդկանց այդ զրույց չունենալ։ Մորանալա որ, որ երբ որ մենք խոսենք, մեր հավատք իրականում ինչ որ մենք ապրում ենք դրա մասին փորձենք խոսել, աստված կփորձի մեր միջոցով խոսել եւ աստված կբացի մեր բերանը եւ կասի այնտեսի բարեր, ինչպիսին որ պետք է մեր դիմացի մարդուն փրկության համար մենք մարտիկս ամեն օր ամեն ժամ երբ որ արթնանում ենք, մեր օրը սկսում ենք կարիք ունենք լսելու գեղեցիկ խոսքեր, հուսադրող խոսքեր, ոգևորիչ խոսքեր, քաջալերանքի, իսկ առավել եւս նեղության, դժվարության, տկարության եւ մեղքի մեջ ողող մարդը կարիք ունի լսելու եւ նաեւ իրեն լսելու մենք շատ հաճախ ենք հուսափում այն մարդկանցից, ովքեր ուզում են այս մեղքերի, իրենց դժվարությունների, դժբախտությունների մասին պատմել, որովհետև մենք համարում ենք, որ մեր եղած դժงությունները դժարություններն են։ Տեսնենք թե ինչ ունի այսօր Աստված ասելու Մովսես Մարկարեի միջոցով Ելից գրքում։ Մովսեսն ասաց՝ Տիրոջը, աղաչում եմ քեզ, ինչեոր ես ծեր, ինչև որ ես ծերախոս չեմ եղել։ Ոճիս, երբ ծեցիր խոսել քո цаրայի հետ, որովհետև անվարժ եմ խոսում ցանրախոսը տերն ասաց Մովսեսին ո՞վ է մարդun բերան տվել կամ ո՞վ է ստեղծել խոլին ու համրին տեսնողին ու գույրին միթե ոչ աստված ես աստվածս արդ գնա ես կբացեմ քո բերան քեզ կսովորեցնեմ որ ասես այն ինչ պետք է ասել ահա սիրելիներ ուրեմն աստվածը մեր բերանի մեջ դնում է անհրաժեշտ խոսքերը որ կարիք ունի մեր դիմացի մարդը լսելու այն մեկ բառը որ կարող է փոխել մարդու ամբողջ ներաշխարը, հոգեվիճակը, նրա կյանքը, նրա աշխարհայացքը, նրա մտածումը, որը պիսի մարդը կարողանա իր աշկերտի արջուից հանել մեղքի շղարշը եւ ճշմարտությունը տեսնել։ Մենք կարող ենք շատ ղեղեցիկ խոսքեր խոսել, թե ինչպես որ Մովսես Մարկը մենք պերճախոս չեն։ Մեր կյանքում կան մարդիկ, որ շատ ղեղեցիկ նախադասություններ են կազմում, ղեղեցիկ շարահյուսությամ այնպեսի մտքեր են արտահայտում, որ հիանում ես, բայց այդ խոսքերը ոսորտի ի՞նչ են կբնում այս մեկ փոքր բառ կարող է մեր կյանքը փոխել օրինակ սիրելիս օրինակ հոգീസ്, հարազատս, այս բառերը կարող է mertյանքը փոխել։ Կամ ես քեզ սիրում եմ, ես քեզ ներում եմ, ես քեզ հասկանում եմ, ինձ համար թանկ ես, գնահատելի ես։ Մենք կարիք ունենք ամենը այս խոսքը լսելու, ինչպես որ աստված մեզ ամենը մեզ ասում է, որ մենք իր համար թանկ ենք, գնահատելի ենք, կարևոր ենք, ինքը մեզ կարոտում է, մեզ սիրում է, մեզ համար ցավ է ապրում, հոգատարության կարիք ունեն։ Այս ամենը մեզ լսում ենք, ապա ինչու մենք չենք ոզում, որ մեզանից էլ ուրիշները լսեն։ Հանդիպում է Սամուսիները, որ իրենց ամբողջ կյանքի ընթացքում իրար երբեւե քաղցր բառ չեն շշնջացել։ Հանդիպում ծանողներ, է ծնողները իրենց զավակներին, որովե կաղցր բառով չեն դիմում։ Միշտ հրամայական, միշտ պահանջող, միշտ ստիպողաբար, այդպես չես կարող մարդու կյանքը փոխելու գնահատել։ Մարդը միշտ կարիք ունի նաև, ինչքան էլ իմանան, որ մեր դիմացին է մեզ սիրում է, մենք նաև կարիք ունենք մեր ակնճերով լսելու խոսքը շատ կարևոր արժեք է Մարտուկյանի մոտ։ Այդ խոսքով դու մարդն ոչ թե շüstում ես, որ ինքը կարևոր է, գնահատելի եւ թանկ է։ Թողտեր օրինի դես սիրելիներ, որ երբեք այդ բառերը ձեր ներսում չփահեք։ Ասեք այն մարդկանցում, որ չեք ասել տարներ շառնակ։ Այդ մեկ բառով կարող եք հազարավոր հոգիներ փրկել հապիտենական կենցաղի։